Sasayen Supermarket Zertan. Ձեր բերեկանելիք բանկի ցանկացած քարտ եւ գնումներ կատարելի ստացեք մինչեւ 50% զեղչ Հայաստանի ավելի քան 400 լավագույն խանութներում եւ մինչեւ 20% զեղչ գործող զեղչերին շուրջ 200 առիթային կետերում. Zinvor ինձ մոտ։ Լսում եմ։ Պետրոսյան Արամին ասա թող ներկայանա ինձ։ Մի քիչ արա քշեք։ Մշտիկյանը զեկուցելու բան կունենա։ Ես քեզ էլ եմ պատժելու։ Վերջին ուզածով արեց, հա։ Որտեղ ուզում ես վարուժը զորացրվի։ Ես Մուսայլանի գործերի մեջ չեմ մտա։ Ես Սամոյին չեմ կարող համոզել։ Արամը փախել է զորամասից։ Ես ինչի՞ պետք է սա գործերս թողեմ ու վազեմ քո հետևից։ Իսուվը ախպելցունի մի տարածք։ Գնա կարպիսին կանչի։ Ալբանցյան, մի հատ կարասից բացատրես, թե դու ինչ իրավունքով ես իմ զինվորին խփել։ Ես դու հարցակվում ես, որ ես չհարցակվեմ։ Ես չեմ հարցակվում։ Ես քեզ իմ սենյակում ինչ ասացի։ Չասացի, որ իմ զինվորները քո տարածքի աղբը հաստատ չեն մաքրելու։ Ու այդ դու գնում ես զորով խփելով ուզում ես քոնը առաջ տանես։ Այսքան ասում ես, որ չզեկուցեմ։ Է կարճ կոնկրետ ասա։ Զեկուցի։ Գնա զեկուցի, որ դու իմ զինվորին խփել ես։ Ալեքսեյան, ես դրա համար նկատողություն կստանամ, կամ էլ աշխատավորից ես կպահեմ։ Իսկ քո զինվորը կգնա կկորի։ Պարոն կապտան, պարոն Բաղդասարյան ձեզ կանչում է։ Ես աչքիս արդեն զեկուցողն էլ եղել են։ Տղեկ, Գարիկին Ալբանցյանին խփել է։ Ինչ է խփել է։ Նալբանդյանը Գարիկին է խփել, այն Գարիկն էլ չի դիմացել, մի հատ սենց մուշտի տվել է։ Ո՞ր է Գարիկը։ Մելիքսեցյանի սենյակում է։ Մելիքսեցյանը ընդեղ է։ Չէ, դուրս է եկել։ Ու տեսել ես, թե պատմել են։ Չէ, տենց ապեր, պատմել են։ Պարոն գնդապետ կապիտան Մելիքսեցյան։ Գարիկը Նալբանդյանի ձեռքը ողորել է Մելիքսեցյան։ Ճիշտ այդպես, պարոն գնդապետ։ Բայց այդ արելա ոնց որ պաշտպանվելու նպատակով։ Նալբանդյանը մի անգամ խփել է Գարիկին, հետո ուզեցել է երկրորդ անգամ խփի, Գարիկը ձեռքը բռնել է ու ողորել է։ Իսկ Նալբանդյանը ինչի՞ է խփել։ Նալբանդյանը խփեց, որովհետև ասեց, որ չեմ կարա իր ասած հրամանը կատարեմ։ Արա դրան չես տենում։ Դե ուժի Գարիկի վրա է պատահել, էլի։ Մտածել որ Գարիկի իր ասածը սուս պիս կենի։ Բայց դու իրան չես խփել, չէ՞։ Դա нет, конечно, я только защищался։ Դե всё։ Բայնյանը եկել ասում խփել ես։ Դե ո՞ւմ սիրիոզն գարի, ուրբա չեմ խփել։ Ձեռնը չի օլորի, պրոստը ջղայնացա, չդիմացա տենց։ Ես քեզ զգուշացել եմ, չէ՞ որ զինվորից վրա ձեռք չբարձրացնես։ Պարոն գնդապետ, զինվորը հրամանը չկատարեց, ստիպված է քայլին դիմեցի։ Այդ արտարածում չի։ Ես հեսա հետ էլ կճշտեմ։
Ես ին ոնց եք խոսում զինվորների հետ, դրամանը չեն ուզում ձեր հրամանները կատարեն։ Այդ ձեր վերաբերմունքից է գալիս։ Զինվորը պետք է հարգի ձեզ, որ ցանկություն ունենա կատարի ձեր հրամանը։ Պարոն գնդապետ, իսկ զինվորը իրավունք ունի ինձ հարվածելու։ Տենց բան է եղել։ Ճիշտ այդպես։ Առանց վախենալու կսես ինչ խեղ եղա։ Դու այդ ամենը պաշտպանել ես, սյամ։ Լավ։ Ինչի վրա ասացիր, հա? Ներբա ինչ ունենալ, բայց ինչ ունախ, տեսա, որ ձերդ ոլորում է մի անգամից է կաշտով։ Ես ինչ եմ ասում, դու մի բան ես մոռացել ասես։ Դու մոռացել ես ասես, որ զինվորն են ին վրա ձեր բարձացրել։ Դես բան է եղել։ Դու ժամանակում ես սխալը դուղելու, մենակ է ձեր դրություն միշկ թեթևանա, թե չես ես մեղ կյամուշ բաժինին վրա։ Բայց ոնց ենք ապացուցել, որ Գարիկը քեզ խփել է։ Դու ասես, որ տեսել ես, որ հարցնի ինչի սկզբից չասցիր, կասես, որ չէիր ուզում զինվորի համար վատանալ։ Դե լավ, վերցրեք, վերցրեք, ես էլ խմենք, մեր եֆրեյտոր դառնալու կենաց, էլի ոնց որ։ Դե վերցրեք, գոնե Գարիկի դուխի կենացը խմենք։ Մունս պայծառերիվ, եթե ես սիտուացիոնում էլ արդարությունը տինչ չգնահատվավ, ես հացադուլ եմ անելու։ Ես պատկերացնում եմ Գարիկին ինչքան են նեղվայնացրել, որ Գարիկը ձեղ է բարձրացրել։ Ես մեռնեմ դրա ջանին, որ Գարիկը չկա, հիմա առանց իրա ինչ պիտի անեմ, չգիտեմ։ Երեխի, մարդու ուտել էլ չի գալի։ Տոհայի ուտելն էլ չի գալի, ես շոկին։ Հա։ Էրե ինչ շուկ։ Էրե ասինք խիմ զերբենում։ Կերավ պարծավ, հիմա էլ ասմա չեմ կարում ուտեմ։ Հետո ես մենակ ձեր համար չէ, մի քիչ են տղում թողեք, վայ։ Իրանք իրանց տարածքը մաքրեցին, պարոն գնդապետ, ու այդ տեղացը լցել են մեր տարածք։ Մենք է ավլեցինք իրանց կողմ։ Պարոն Նալբանդյանն է ասեց, որ մի քանի զինվոր հավաքեմ ու այդ ավլենք։ Դե ես էլ… Դու տենց հրաման տալու իրավունք ուներ, Նալբանդյան։ Ուրիշ Վաշտի զինվորին հրամայում ես, որ գա քո տարածքը մաքրի։ Ու հետո ինչի ձեր աղբը չեք հավաքել։ Պարոն գնդապետ, ես ին Վաշտի զինվորների գլխին եմ եղել, որ գործ են արել։ Կարող է ինչ-որ բան կիսատ բռատ մնացել, բայց այդ չի նշանակում, որ իրանք իրավունք ունեն իրանց աղբը լցնելու մեր տարածքը։ Ես այդ մանրամասները կիմանամ։ Գարիկ, դու հարվածել ես Նալբանդյանին։ Ոչ մի կեր, պարոն գնդապետ։ Թույլ կտաք դիմել, պարոն գնդապետ։ Ասա։ Պարոն գնդապետ, այն որ ձեռքը ոլորեց ու ծնկով հարվածեց պարոն Նալբանդյանին, ես դրա մասին սկզբից չէի ասել ձեզ։ Էդ աբսուրդ, такого не было։ Որտեղ է հարվածը։ Կարաս ցույց տաս։ Պարոն գնդապետ, ես չի հարվածել, որ կարմրած լինի, բայց հարվածել է։ Դուրս եկեք։ Բացատրագիր կգրեք։ Մելիքսեցյան սերժանտ հետ մնա։ Լսում եմ։ Они говорят неправду, պարոն գնդապետ։ Ես պարոն Նալբանդյանին չեմ խփել։ Որ ուզում ես իմանաս, դու սպայի ձեռքը ոլորելու իրավունք չունեիր։ Այդ նշանակում է սպայի վրա ձեռք բարձրացնել։ Վշիկյան, մի հատ տես Նալբանդյանի վրա հարվածի տեղ կա, ինձ ասա։
Տղեկ, ես մի զույգ թազա նասկի ունեի, չեք տեսել։ Չէ։ Երեք խչոն էր ուզում, կարող է ինքնա բռնագրավել։ Հա, բայց ինքն ինչ գործ ունի մտնի իմ պահարանը։ Հե, աղբեր ջան, որ քոննա հո չի նշանակում, որ դու պետքա վայելես։ Քոնն էլ ա իրանցը, իրանցն էլ ա իրանցը։ Չապեր, կաղա դու ես նասկիս վերցրել։ Հա։ Պետ ինձ էլ ա պետ, ունը միատ հարսն էիր։ Դեմ այդ պայն պետք էր վրաս վեկալը հակա, վաղնեի մոտ կլնի ես կեզ կտամ։ Հա, բայց նչ ճիշտ ա ուրիշի պահարանից բան վերցնել։ Ընկեր ջան, իմ նու քոնը որն ա, որ զորացրվեցիր կարող այդ պահարանը հետը տանելու ես։ Հա, որ տենց լիներ, ես էլ գգայի քո տեղերը կքնեիք, ասի ինչ տարբերություն։ Էր ապեր, երկարացնում ես արդեն, ուրիշը ելներ տենց չէի դնի բացատրի։ Եթե պարզվեց, որ գարիկը սպայն հարվացել են, ստիված ենք լինելու գարիկին հրաժեշտել։ Ինչ էլ որ սպան առած լինի, զինվորը իրավունք չունի հարվացի։ Բայց ինչի սպայն է, տենց խիստ չեն մոտենում, որ զինվորին խփել ա։ Սպայն էլ է խիստ մոտենում, կոչում ա զրկելը, ծառայությունից հեռացնելը խիստ չի, ու հետո Նալբանդյանը գարիկին մարմնական վնասվածք չի հասցել է։ Նալբանդյանին կպատժեն պաշտոնը չարաշահելու համար, իսկ գարիկին… գարիկի հարցը լուրջ ա։ Այդ դրա համար եմ ասում, որ կրխներին եղեք։ Պարոն գնդապետ, Նալբանդյանի վրա ոչ մի հարվածի հետք չկա, բայց ինքը պնդում ա, որ գարիկը հարվածել ա։ Լավ ասացիս։ Գարիկին ոչ պատժելն ա ճիշտ, ոչ էլ չպատժելը։ Այդ ինչ ա գրպանները, տերո։ Ասում եմ, ինչ ա գրպանները, տերո։ Իմ հիգենայի պարագաներն ա։ Դարակումը տեղ չկա։ Կա, ուղղակի իմ մոտ ավելի հարմար ա։ Ոնց կարա քո մոտ ավելի հարմար լինի։ Հեսա շարային ես անելու, վազելու ես։ Կտանես պարանիդ մեջ կդնես։ Դուք ես ինչ եք անում։ Ռստուն ջան, ապեր, լսնում ենք գրպաններս, որ հոպստոպ չանեն։ Ինչ հոպստոպ։ Բա Ռստուն ջան, հոպստոպ ենք են եկել, այս Էրոյի պահարանից նասկիները վերցրել են, առանց հարցնելու հակել են։ Ո՞վ ա վերցրել։ Խճան, Ռստուն ջան։ Բա ինչի՞ չեք ասում։ Հələ կանչեք դրան։ Նալբանդյանը եթե զեկուցագիր գրի, կորպուսից կգան ու այս հարցը արդեն դուրը ուրիշ ընթաց կստանա։ Նե, հա թող կան, որ տաղան չի խփել, ասի խփել է։ Դա ապացույց։ Հա թող Նալբանդյանի տանեն բժշկական հետաքննություն անցկացնեն, թող պարզեն, տենան վրան խփածի տեղ կա թե չէ։ Հա, բայց Նալբանդյանիսելով կարիկի անինպես է զարգել, վրան տեղ մեղ չի մնացել։ Չէ։ Հա, բայց այդ կապ չունեին, որ զինվորը սպայի վրա ձեռը բարձրացրեց արդեն։ Եթե կարնան ապացուցեն, որ կարիկը պաշտպանվել ա, ավելի երշտ կպրծնի։ Այդ երկուսն է սելեն, որ Յանի կարիկը զարգել է, հա։ Հա։ Դուք տեսեք Նալբանդյանը եկուցի ինչ եղեց, սուտ ցուցմունքի հետ վերցնե։ Գործ ունես Նալբանդյանի հետ,
Ես քեզ ընդգրկեցի ասում եմ հերոմնա դրանից։ Արդեն ուշ է։ Էս ամեն ինչը սկսվել է դիդավորությունից։ Դիք դիդավորյալ է ձիբիլը թողել էր մեր տարածքը։ Նստի։ Խճո դու ես վերցրել հերոին ասկին։ Հա։ Ո՞ւմ ես հարցրել։ Դե աղբեր, այդ պայն ինքը հետ չէր, որ հարցնեի։ Ու երկրորդ, իմը քոնը որն է։ Այդ պայն պետք էր վերցրեցի հակա։ Իմը քոնը որն է։ Հա։ Գագիկ։ Ջանո։ Գնա խճոյի դարակը բաց։ Գնա։ Տես ինչ կա դե որ քեզ դուր է գալիս։ Մեռնեմ սրտի դուր գալով հոչի։ Ինչ կա որ քեզ այդեղ անհրաժեշտ է գագիկ։ Օրինակ էս մաշինքեն ռշտուն ջան։ Դե վերցրու։ Վերցնեմ։ Հա բա ինչ։ Ախպեր էդ ինձ պետք է։ Վաստե իմ ու քոնը չկար։ Դե խոսքս տես թագ ապրանքներին չէր վերաբերում։ Եթե իմ ու քոնը չկա, դա ամեն ինչին է վերաբերվում։ Գագիկ։ Ջան։ Այդ քոնն է։ Մերսի ռստուն ջան։ Բարով վայելես։ Ախպեր, ես վաղը մի տեղից փող կճարեմ, հերոին ասկին կառնեմ, կտամ իրան։ Սայնս հետո։ Էս իրեքդ։ Առանց հարցնելու, ինչ ուզեք կվերցնեք պահարանից։ Դե ձեր մոտ իմ քոնը չկա։ Բայց մենակ էս իրեքդ։ Ապեր գնաց բողոքվելու է։ Թող բողոքի։ Բարով այլեք։ Մերսի ռստուն ջան։ Հավուկ կպավ ապեր։ Ես մաշինքեն, ես անգամ չենք դենի դարակը, թե չէ կարող է ես անգամ էլ ինքը գա վերցնի։ Չէ չէ ապեր, ես ինձ տեղ կպայինք, որ մարդ չի իմանա։ Bandito, gangsterito, mi costetto pistoletto. Oh yes, me strillando, un divanto, un radando, toieto. Oh yeah. Gagoin assets, enel vekalets mashinkes. Ay chugum, bats ova tens bananum. Aram jan, du cheir assum vor steg tarberutyun chpti lini. E haslem, khcho grpelun zevka. Ովա տեսի ապե, մարդ ապաշկերը գնա մարդ ու սեպականություն իրա ձեռից ուզենա վեկալի։ Բա համոզելու արվեստը, բա խոսալու արվեստը, դա ամենը իրա ձև ունի, չէ խճո։ Համել խճո ջան, դու ունես պիտի անես ապե, որ տվյալ մարդը իրա սեպականությունը իրա կամքով ու սրտով քեզի տա։ Հասկանում ես չէ ինչ եմ ասում խճո։ Եղավ ապե, սրանից հետո տենց կանեմ։ Դու լետ ասա, սաղեն ձեռիցդ վեկալ է։ Հեսա մաշինք ես վեկալելու եմ։ Հաբա, հեսա։ Դու ինչ ես մտածում ես ամեն ինչի մասին։ Չգիտեմ, այդ շատ եմ ուզում Գարեկին օգնած լինեմ։ Դու լետես ես այդ Նալբանդյանին ինչ օրն եմ գցելու եմ։ Այդ կա խոսալ դրա հետ։ Դու դրա հետ ինչ խոսամ է, պիտի խոսաս հասկացող մարդու հետ։ Հրամանատարը չի կարա մենակով Գարեկին պաշտպանի։ Մասը դրան են սպասում, թե ինչ ա լինելու սրա վերջը։ Ինչ վճեր կկայացնի հրամանատարը։ Հավ գիտեմ, մենք ենք մեղավոր Բարոյան, որտև թույլ ենք տալիս, որ ինչ-որ մի Նալբանդյան իրա քիթը խոթի մեր վաշտի մեջ ու մեր զինվորների հետ ինչ-որ հարց ունենա։ Հաստատ։ Դու տեսել ես գիշերը ես դրան ինչ ունեմ գցելու է։ Ինքը վաղը պիտի իրա ցուցմունքը հերքի։ Պիտի վաղը ինքը ասի, որ Գարիկը իրան չի խփել։ Կգնանք էսր գործից հետո։ Ես քեզ կասեմ որտեղը մնում։ Մեզ պետքա, որ ինքը ճիշտ ասի հրամանատարին։ Ճիշտ այն է, որ Գարիկը Նալբանդյանի չի խփել։ Մտեք տուն բացատրեք, եթե չհասկացավ, ես կասեմ ինչքան եք։ Դե լավ, կապի մեջ։
Balbanjan? Bocu? Balbanjan? Balbanjan! Alban-chan? Մենք որ մտանք սենսեր։ Ես ինչ ուզում եք սրան աշկս վախաստեք, հա? Հանգստացին Ալբանդյան, հանգստացին ես տորենք մտետուն։ Ո՞նց եք սրա պատասխանը։ Եթ հանգստացին Ալբանդյան, հետում ես զանգում։ Ու որ պետք ա։ Դուրստեղ է թերախոսը։ Դուրստեղ է թերախոսը։ Թող։ Դուրստեղ գժվել ես, մենք չի պետք մտենք գտուն իրար խառնենք։ Էն եմ ասում, սրանով իմ աշկը չեք վախաստենու, ես իմ ծուսունքը չեմ փոխելու։ Չէ ապեր, 10,000-ով չեն առնիտ մաշինկը։ Ինը։ Ինով էլ չեն առնի համը, 1,200 տան դրեմ։ Այդքան այժմ։ Բա օգտագործածա։ Ա, ես էլ ասեցի մարդը 5,000 դնենք ջեբներս։ Ապեր, բայց մի կոմից էլ լավ է, որ այդքան չենք դնում ջեբներս, գիտես։ Ինչի՞։ Եվ որ իմանան այդքան փող կա մոտներս, փայկը մտնի նախտ։ Ա, այդ էլ ես ճիշտ։ Ավել լավա, քիչ ունենանք, բայց գոնե շատ վայելենք, էլի։ Վաղը ես այդ մաշինքեն, 2,000-ով կխուրդեմ կետակ, տուջը։ 1,000-ը ինձ, 1,000-ը քեզ։ Չէ։ Բա։ Քեզ մի քիչ շատ կտամ, ամուջան։ Ինչի՞։ Դենց եմ ուզում, 1,200-ը քեզ կտամ, 800-ն էլ ինձ։ Դու իսկական ընկեր ես։ 10,000-ով կծախեմ, ես հարիֆիս մի 1,200 կտամ թող ուրախանա։ Ես տենց էլ գիտեի, որ դու այդքան էլ սովորելս չես։ 1,200-ս չէ համոճ, ես քեզ կտամ 1,300, էն իմ 700-ով էլ կգնենք չայնի մի հատ կուշտ փորով հաս կուտենք կգանք։ Ես ինչ անում, ես կմեռնեմ ես հա։ Արա դեպ մարդ պետք է համոյի նման ընկեր ունենա էլի։ Չգիտեմ պարոն գնդապետ, ինձ ասացին, որ Մելիքսեցյան ու Բարոյան են եղել։ Նա Ալբանդյանը, որ մտել է տուն, տունը ավիրած է եղել, իրանք էլ ժամանակ տունն են եղել։ Երևի, մանրամասնությունները չգիտեմ։ Բեջ ես նա պարոն գնդապետ։ Լավ, որ մի բան իմանամ կզեգոցեմ, պարոն գնդապետ։ Մարդ ինչքան պետք է զգուշել իր ծառայության ժամանակ։ Դու Գարիկի տեղներին ինչ կանեիր։ Ես չեմ կարող ասեմ այդ բանը ինչ կանեի։ Ես Գարիկից էլ բետար կանեի։ Վարուժ, ես ինչ ես արել։ Ընկերներդ պիտի Ալբանդյան հետ խոսային, թե մտնեին տունը խառնեին։ Խոսային։ Կուրսես մտել են տունը խառնել, թափել են։ Չէ, դուր դես գիտես։ Նոր Բեջեսն է իջացնում, Գինոսյանը հրամանատարին դրա մասին էր զեկուցում։ Թարսի պես է Մելիքսեցյանն ու Բարոյանը այդ ժամանակ Ալբանդյանը տանն են եղել։ Խորա։ Վարուժ, այդ երբ հասցրեցիր ընկերների տասես։ Դու ես իրանց ասել եմ, որ գնան պրոստը հետը խոսամ։ Դե մի հատ զանգի տես ինչ են տես բան արել։ Վարուժ, ինչ եմ ես դրա մասին հիմա իմանում։ Դե որ շուտ ասեի, դու չէիր համաձայնի։ Վարուժ, ինչ պետք է խոսան ընկերները դրա հետ։ Ան ասանելի է։ Ինչ պետք է խոսան ընկերները դրա հետ։ Ճոմ, ես այդ ամեն ինչ արել եմ, որ Նարմանդյանը կար հրամանատարին ասել, որ Գարիկը իրան չի խփել, այդքան բան։
որը ձեւը աշխատել բեք չէին կարի վարուժ։ Ես քեզ չեմ ասա տա գլխով բաներ մի արա։ Կամ ինչու է ձեւով։ Արա ախպեր, ես չեմ ասա մտեք տունը խառնե կամ եսի ինչ անեք։ Կամ ոնց պդի մտեսքի դրան բանալ ինչ ունեն, ո դուրը չէն ջարդելու։ Դե մի հատ է զանգի։ Արա չէ դատուրի դու վիզես դրա չզորացրվես։ Ուստի անասան էլի։ Արա թե ասա ձեզ ո՞վ էր խնդրել այս բան անել։ Եկեք պարոն գնդապետ։ Ինչ է կատարվում Նարբանդյան։ Հարազ բացատրես։ Ներս եկեք։ Պարոն գնդապետ, ես մտա ներս, տեսա հենց այս վիճակնա։ Հա, Մելիքսեսյանն ու Բարոյանն էլ ստեղ կանգնած էին։ Հետո հետո ոստիկանությունից եկան տարան ինձ։ Ոնց են իրանք ներս մտել։ Չգիտեմ, պարոն գնդապետ, ինձ ասցին, որ դուռը բաց է եղել։ Երևի սրան ուզեցել ինչ-որ բան հասկացնել ինձ։ Դու ես զանգել ոստիկանություն։ Ճիշտ այդպես։ Բին է, նոր մեր ուրվա պահապանը ասեց, որ գարիկի ինգերույն է եկի։ Վախարա։ Դու ես է գիտեմ, որ վախարայա, բայց մի նաղդի է դաղջկան պտի ասվի, որ գարիկը չի կարը մոտիկն է իրը։ Մխը դու գնա ասա էլի։ Ես։ Հա, քեզանից լավ ոչ մեկ չի կարա ասի։ Լավ էլի, վարուշ, մի տար ինձ փորձության էլի։ Կասես վերակարգումա, կամ չգիտեմ, մի բան հորինի ասա էլի, մենակ իրականությունը չի իմանա։ Ախր վարուշ ջան, դու ինձ լավ գիտես, ես որ գնացի, իրականությունից այնյան բան չեմ կարա ասեմ։ Դու ինձ լավ գիտես, ես խաբելուց կիլոմետրաժով հեռու եմ ախր։ Մխո ախպրպես էլի։ Ուրս պայծաղարև։ Ջեմ բարև ձեզ։ Բարև ձեզ։ Ո՞նց եք։ Շնորհակալություն, լավ։ Դուք ինչպե՞ս եք։ Մեզ ինչ է լի, լավ ենք։ Բա Գարիկն ուր է։ Ինչ Գարիկ։ Հա Գարիկը, Գարիկը շտաբում է, Յանա ջան, մի քիչ գործեր պատահեց, հիմա չի կարա գա։ Բայց մենք պայմանավորվել էինք, ինքը գիտեր, որ ես գալու եմ։ Երբ եք պայմանավորվել։ Դե երեկ էինք խոսացել։ Յանա ջան, քես էր պլանները փոխվելը, նենց բանա եղիր, ինքը իմի չի կարա գա, այդի նենց գործը, որ մենակ Գարիկը կարա անի, ինքը շտաբումը ուզ բաղված է, էլ ինձ ասեմ։ Դե ոչ ինչ, ես կսպասեմ։ Այդա ջան, որ սպասելով ընգար մի 3-4 ժամ կարող ասպասես, ավելի լավա դու գնա, ինքը որ պծնիկ ասեմ կզանգի, լավ։ Լավ։ Ես չեցը։ Ես մեկը ձեզ։ Սա էլ Գարիկին կփոխանցեք։ Իս բուլկիները, հը։ Չէ, ինչ ինձ, Եդա ջան, սա էլ կփոխանցեմ Գարիկին, ձիպի չի։ Դե չէ, մեկը ձեզ, մեկն էլ Գարիկին։ Դու չէ, չէ, ես բուլկի չեմ է սիրում, է Եդա ջան, սա Գարիկին կդեմ, հանգիստ երեք։ Լավ, հաջողություն։ Խճոն տվեց։ Հա։ Գագիկ։ Հաջոն։
Այն մաշինքին տանում ես խճուեն ես տալիս։ Բայց ինչի ռեշտուն ջան։ Հարցեր չենք տալիս։ Ջիկեր ջան, մերդեմ սրտիդ, ախր մենք էլ որոշել էինք արդեն ծախենք գնալ, է։ Բախներդ բերելա չեք ծախել։ Կտանեք կտակ իրան։ Կանչել էիք, պարոն գնդապետ։ Ռստիկյան, մեր Նալբանդյանին կանչետը խոսա։ Ես չեմ հավատում, որ Բարոյանն ու Մելիքսեցյանն այդ քայլին գնացած լինեն։ Լսում եմ, պարոն գնդապետ։ Ես գնամ տնում, կարամ իրանց բերեմ։ Իմ ընկերները հաստատ չեն արել։ Զանգեցի, ճշտեցի։ Տեսել են Նալբանդյանի դուռը փակը գնացել են։ Չեն սպասել։ Մի քիչ եմ սպասել, բայց Նալբանդյանին չեն տեսել։ Կարող եմ իմաստն արել։ Երեկ որ Բարոյանի հետ խոսում ենք, Մինասը ասես տեսեք ոնց է Նալբանդյանի ասուցմունքը հետ փոխելու։ Բա ո՞ր է Մինասը։ Շտապ ենք անջել։ Այսինքն դու մտար ու տեսար, որ Մելիքսեցյանն ու Բարոյանը կոտանն են։ Ճիշտ այդպես, պարոն փոխտնտապետ։ Հետո վերցրեցիր հեռախոսը, որ զանգարես ոստիկանություն, բայց մինչև քո զանգարելը իրանք արդեն եկան։ Դե, ես մինչև ներս մտնել էի զանգարել ոստիկանության, պարոն փոխտնտապետ։ Էդ ոնց։ Երբ որ մոտեցա դռանը, տեսա, որ դուռը բաց է։ Ներսից ինչ-որ ձայներ լսեցի, ներս չմտա, միանգամից զանգեցի ոստիկանություն։ Բա հետո ինչի որոշեցիր ներս մտնես։ Հետո իմացա, որ Մելիքսեցյանն ու Բարոյանը ներսում են, մտա։ Ոնց իմացար։ Լինած ձայներից։ Ինչքան ժամանակ ես դռան մոտ կանգնած եղել։ Չեմ հիշում։ Երևի մի 10 րոպե։ Այսինքն ոստիկանությունը 10 րոպեի ընթացքում եկել է։ Ճիշտ այդպես։ Նալբանդյանի հասցնելու հետ դրամատիկություն չեմ տեսնում, պարոն գնդապետ։ Ես ելան հանգստացնում իրականում ինքն է եղել, թե չէ։ Ինչո՞ւ էստես խառնել իրեն։ Ու խառնել այդքան երկար գործա։ Ձեր մատը խառնան Նալբանդյանի հարցը։ Շատ կասկածնելի տեղի կա տալիս։ Կասկածում ես։ Արդարանալու բան չունես։ Ուղղակի քո պատժվելու ժամանակը եկավ։ Հայված գոնե նստելուց կիմանար ինչի համար է նստում, գոնե խիղճ հանգիստ կներ։ Զինվորներ ենք մենք, գայլում ենք վսա, ուշ ենք նանջում, չէ որ հայրը։ Սուպերմարկետ ձեր տանը։ Ձեր բերեկանելիք բանկի ցանկացած քարտ եւ գնումներ կատարելիս ստացեք մինչեւ 50% զեղչ Հայաստանի ավելի քան 400 լավագույն խանութներում եւ մինչեւ 20% զեղչ գործող զեղչերին շուրջ 200 առևտրային կետերում։